Crystalline, համովջուր, պատմական աղբյուրից։ Արցախում պանելային քննարկում էր թեմաներ լույս տունելից հետո։ Եվ գիտեք, ես միշտ մտածել եմ, որ եթե դու փակ սենյակում չես, որտեղ չկա դուռ, որտեղ չկա պատուհան, այլ թունելում ես, իսկ թունելը միևնույն է, ինչքան էլ երկար, այն վերջ ունի, և դու այդ լույսը մի օր տեսնելու ես, և ընդհանրապես մեկ տարվա մեջ, երևի ապրելով թե մի ողջ կյանք, որը միայն ծանր ապրումներով ու դաժանությամբ էր, չնայած որ եթե ինձ հնարավորություն լիներ, ես նորից կապրեի այդ օրերը, միևնույն է, ես իմ հավատը չեմ կորցնում, որ մենք այդ ուժը ունենալու ենք, և ի վերջո այդ թունելից դուրս ենք գալու և հայտնվելու ենք լուսավորության մեջ։ Դժվար էր, երբ արդեն ինչ-որ անհասկանալի, հա, արդեն ձևով, ոչ իմ կամքով, իմ ծննդավայրում էի, ի դեպ այլ խտրականության մասին խոսողներին, երևի առաջին անգամ այսպես հանրային հարթակից կասեմ, որ ես ծնունդով Երևանից եմ, արմատներս Արցախից չեն, և 2007 թվականին մեր ընտանիքը որոշում կայացրեց ուղղակի ապրել Արցախում, Ստեփանակերտում, և մինչ տեղահանվելը մենք ապրում, արարում, մեր սեփական տունն էինք կառուցել Արցախում, ի դեպ պատերազմի ժամանակ նաև չէինք դադարում կառուցել ու կահավորել, և խոսելով խտրականության մասին, երբ ես նկատել եմ այդպիսի բան այստեղ կամ այնտեղ, ես միշտ ասել եմ, ուշադիր նայեք ինձ, ես այն հայն եմ, որը իր մեջ կրում է և Հայաստանցուն, և Արցախցուն, այնպես որ յուրաքանչյուր ինձ այնպես կարող եք ընկալել, ինչպես ուզում եք, և որևէ կերպ երբևէ չեմ հասկանում այդ խտրականությունը, որովհետև ես ուղղակի հայ եմ, որը իր կյանքի մի մասն ապրել է Երևանում, մյուս մասը Արցախում, հիմա Երևանում է, բայց ունի միայն մեկ կարևոր նպատակ, վերադառնալ Արցախ, չնայած որ նույն կերպ իմ հայրենիքում է։ Եվ ելնելով այդ իրողությունից, դժվար էր իհարկե ինքնակազմակերպվել, որովհետև համակարգողները չկային ըստ էության, և փաստացի, հա, փաստի ուժով Արցախը դժնամու օկուպացիայից հետո նաև մեր ռազմաքաղաքական ղեկավարության գերեվարվելու կամ պատանդ, ես էլ չեմ իմանում ինչպես պետք է ձևակերպենք դրանք, լինելու դեպքում հասկացանք, որ մենք իրականում ծանր իրավիճակում ենք հայտնվել, որովհետև կարծես թե դժնամին և նրանց սատարող ուժերը ամեն ինչ արել են, որ հանկարծ Արցախը կամ Արցախի հարցը երբևէ հնարավոր չլինի փակել մեր ուզած ձևով, հայերի ուզած ձևով։ Ինչևէ 2-3 օր անց գիտակցությունը, որ պետք է և կա պատասխանատվություն, պետք է գործել, սկսեցինք կամաց-կամաց ինքնակազմակերպվել, և առաջի բանը, որ մտքովս անցավ, մեր սուբ էթնոսի պահպանումն է, այսինքն, եթե փաստի ուժով այսօր Արցախը օկուպացված է, մեր ռազմաքաղաքական ղեկավարությունը Բաքվի բանտում, մնացել է Արցախի ժողովուրդը, որին պետք է պահել, պահպանել, և չնեղանալ ընդհանրապես, որ մի փոքր նաև է տեղանջատում ենք, հաշվի առնելով այն անգամանքը, որ դա կապիտալ է, որի պահպանումը նաև հնարավորություն է ստեղծելու հույս փայփայել, ինչու՞ չէ, նաև, հա, քայլեր կատարել վերադառնալու ուղղությամբ։ Եվ պայմանավորված դրանով, քանի որ մեր առջև բազմաթիվ խոչընդոտներ սկսեցին ստեղծվել, Հովհաննես Իշխանյան ասեց, հա, առաջի հանրահայտ խոչընդոտը որն էր, երբ ուղղակի առանց որևէ պատճառի հայտնի շրջանակները սկսեցին թիրախավորել մեզ, և այսպես ահաբեկիչ, ես նույնիսկ անձնական նամակներ եմ ստացել, դրանք ոչ միայն սոցիալական ցանցերում են եղել, փորձում էին ահաբեկելով լրացնել կամ վախեցնել, որպեսզի հանկարծ մենք այստեղ քաղաքական գործունեությունը մեր չփորձենք շարունակել, արդեն հասկանալի է նաև անձնագրերի, Հայաստանի քաղաքացի լինել չլինելու հետ կապված խնդիրների առաջացումը
արդեն մանրամասն ներկայացրել են, չեմ խոսի դրանից, եւ մենք որոշեցինք, որ հասարակական կազմակերպություն կհիմնենք, ոչինչ, շուտով կունենանք փաստաթղթերը եւ այն կլինի յուրահատուկ հարթակ, որտեղ իրականում արդեն ունենք ծրագրեր, ինչպես ենք պահելու եւ պահպանելու հենց կապիտալը Արցախի, եւ դա կարծում եմ ոչ միայն մենք պիտի անենք, այլ բոլորս միասին պիտի անենք. Հաջորդ քայլը արդեն շրջելով, հա, տարբեր համայնքներում, տեսնելով Արցախի մեր հայրենակիցների վիճակը, հասկացա, որ այսպես երկար չեն կարողանալու, որովհետև այն խոստումները, որ տեղի իշխանությունները անում էին, հենց թեկուզև սոցիալական առումով, դրանք ուղղակի փակ ծրարներում դրված ինչ-որ դատարկ խոստումներ էին, որոնք այդ ծրարը բացելու հնարավորություն էլ չկար։ Եվ մարդիկ իրականում հայտնվել էին ծանր վիճակում, սկսած դիակի հողարկավորման հետ կապված խնդիրներից, վերջացրած ուղղակի հաց գնելու հնարավորության բացակայությունից։ Ինչքան էլ որ մեր հայրենակիցները ապրումակցում են, ինչքան էլ որ մեր հայրենակիցները փորձում են աջակցել, միևնույն է, այդ ռեսուրսը փոքր է, այն ռեսուրսի դեմ դիմաց ինչ ունի պետությունը, դա պիտի պետական մակարդակով արվեր։ Եվ փառք Աստծո կարողացանք այստեղ հաջողել, չնայած էլի խոչընդոտների, որոնք ստեղծվում էին, եւ այսպես յուրահատուկ, յուրատեսակ ինչ որ կարիքների գնահատման արդյունքում բազա ունենք ստեղծած, որով եւ հնարավոր է լինում տարբեր ծրագրեր իրականացնել, էլի իրականում շնորհակալ եմ մեր բազմաթիվ հայրենակիցներին, որոնք պատրաստական եւ ոչ միայն Հայաստանի, այլ նաեւ Սփյուռքի մեր հայրենակիցները, որոնք պատրաստական են ցանկացած, այսպես ծրագիր աջակցել, օգնել, միայն թե տեսնեն դրա մեջ այն հնարավորությունը, որ Արցախցին չի կոտրվում կամ հույսը։ Եվ սկսվեց իմ այցելության արդյունքում, իհարկե չեմ կարող միանշանակ այցելությունների ընթացքում, չեմ կարող միանշանակ ասել, որ բոլոր ինչ-որ համայնքներում խտրականություն եմ տեսել, իրականում կան համայնքներ, որտեղ ղեկավարները այսպես որևէ քաղաքական պատկանելություն չցուցադրելով իրականում կատարում են աշխատանք, կա ապրումակցումը, սակայն շատ ծանր է աշխատանքի իրավիճակը արցախցիների, որովհետև այդ անորեն որոշման արդյունքում այսօր արցախցիները ուղղակի զրկված են աշխատելու հնարավորությունից, եւ բազմաթիվ, հա, մեր այսպես հետևողական լինելը անկեղծ ասած անարդյունք է մնում, եւ ես ուղղակի մեր այն բոլոր հայրենակիցները Արցախից, ովքեր դիմում են նման հարցով, խորհուրդ եմ տալիս դիմել դատարան, հուսալով, որ նաեւ փաստաբանները կաջակցեն, չնայած կան մարդիկ, որոնք արդեն խոսել են այն մասին, որ իրենք պատրաստ են աջակցել։ Այսինքն պետք է պայքարել, պայքարել բոլոր ուղղություններով եւ իրավունքների եւ սոցիալական խնդիրների լուծման, սա այդ մասով, իսկ քաղաքական մասով կարծում եմ, որ անելիք հիմա շատ ունի Արցախի քաղաքական այն հատվածով, այսօր գերեվարված է եւ Հայաստանի Հանրապետությունում է, եւ անկախ այն բոլոր խոչընդոտներից ու արգելքներից կամ տարբեր, հա, այսպես լավ, չասեմ շատ մանրամասները, միևնույն է, մենք պետք է մեր գործունեությունը ծավալենք, եւ այն պիտի լինի ներկայիս իշխանությունների օրակարգից դուրս գտնվելով, որովհետեւ շատերս ակամայից, միգուցե նաեւ հեռավորության վրա, հա, Հայաստանից ստացվել է, որ մենք կարողացել ենք խոսել իրենց օրակարգի վնասակարության կամ չգիտեմ ահավոր վերջի մասին, բայց երբևէ չենք ձևավորած եղել մեր օրակարգը, մեր սեփական օրակարգը։ Հիմա կարծում եմ, որ գոնե հիմա բոլորս ենք սթափվել այդ առումով, եւ ամեն դեպքում մենք ունենք մեր օրակարգը, որով շարժվելու ենք, եւ ամենևին որևէ մեկին, դա կլինի անհատ, դա կլինի իշխանություն, ով ուզում է լինի, թույլ չենք տալու, որ Արցախի հարցը փակեն։ Որ այս հարցում պիտի հաջողենք, որովհետև Արցախի հարցը մենք չէ, որ բացել ենք, Արցախի հարցը բացել են այն մարդիկ, ովքեր այսօր երբլուրում են, այն մարդիկ, ովքեր այսօր
եղբայրական մեր ուշահամալիրում են եւ այն եզակի ողջ մնացածները եւ մենք իրավունք չունենք ուղղակի թույլ տալ այդ հարցը փակել։ Շատ չեմ մարամասնի դեռևս ինչ աշխատանքներ ենք տանում եւ ինչ ունենք պլանավորած։ Ես կարծում եմ, որ նախ դահլիճում էլ կան մարդիկ, ովքեր մասնակիցն են այդ գործընթացների, բայց ամեն դեպքում արդյունքը չեմ կարող ասել արագ եւ շատ մեծ տեսանելի կլինի թե ոչ, բայց ակնկալում եմ, որ շատ երկար չի տևելու եւ